հեսա միացրել եմ, հեսա կպնեն մարդիկ։ Բացատրի, որ ես ես ազգի հարստա։ Ապե կայնի, կայնի, կայնի ստե, վրա հետ գնա։ Ապե վրա իանով գնացեք։ Լավ, հես արդեն մի քանի հոգի կպել են։ Ապե մի աշխատի, այսօր են մի աշխատի։ Կարաս ապե։ Ապե կայնը ծրան դե ոտով գնա 100 մետրը։ Դար կայնը ծրա 100 մետրը ոտով գնա։ Ժողովր բարի օր, բոլոր չէ, բարի բան չունեմ ասելու։ Որը մենք հենց հիմա ծնողներով հերացի մորգի դեմն ենք։ Խի ենք մենք ստեղ ու ինչ ամ հարցը։ Երկու օր առաջ բացահայտվել է մի հատ բան, որը որ այսօր արդեն ոնց որ պարզվում է։ Մարմիններ ա եղել թվերի մեջ, անճշտություն եմ գտել, որ նույն ամսա թվով մարմինները, որ բերվելա, նույն ամսա թվով մարմինները, որոնք որ բերվելա, ուրեմն այդ մարմինների մեջ թվային անճշտություններ կան։ Այսինքն նույն օրվա բերած այդ օրով, ամսի կոնկրետ օրը կարամ ասեմ, ամսի 23 նոյեմբերի, ուրեմն մարդիկ 21 մարմին ընդամենը հայա եկե Արցախի մորգ, 21 մարմին, բայց թվերի մեջ կա ընես մի հատ խայտառակ վիճակ, որ գզետը մոտ 200 մարմին անհայտ տեղ ա եղել, որը որ հիմա հայտնվել ա, ուր են թուղթը արտնվել, մի հատ են թուղթը ուր ապե, են որ նոր տվին են թուղթը ուր ա, 400 քանիսը, հիմա նայեք ինչ ա կատարվում, մարմիններ են հայտ գալի տարբեր տեղերից, տարբեր պահած տեղերից, հանում են լուսայտի, այնա որ ասում էին, մարմինները տարբեր տեղեր պահել են սառնարաններում, մրգերի սառնարաններում եւ այլ եւ այլ։ Հիմա կոչս հետեւյալն է։ Նախ մենք հենց հիմա հերացին փակել ենք վերև ներքև։ Ես խնդրում եմ ամբողջ բոլոր ծնողներին եմ, ես իհարկե մեր երեխեքի հարցն է, սաղովը թե դե կարեք։ Ինչքան արագ, ինչքան շուտ, խնդրում եմ բոլորիդ արձագանքեք ու հելե կարեք ստե մեր հետ։ Էսի սաղ ովքեր այսօր անհայտ կորած են, հասկացեք, երեխեքի մարմինները պահած այլ է տարբեր տեղեր, հիմա հանում են կամաց տալիս են, պրոստը պայմանական կոդերի մեջ, սխալը չէին ուղղել, չէին մտածել, որ էսի մի օր կբացահայտվեն, բայց ժողովրդի լեզվով ասած, քաքը մեկա ջրի երես ա հելում, չի մնում։ Հիմա էս իրանց կերած քաքը հելավ ջրի երես, որը որ մենք այսքան վաղ միշտ ասում էինք, բարձրաձայնում ենք, ասում էինք, որ սենց ա, հիմա եկավ այդ պահը, հասունացավ։ Ժողովուրդ ջան, մեր երեխեքի մարմինները հիմիկվա դրության մեզի մի քանի օր առաջ ուրիշ տվյալներ են տվել, այսօր արդեն նոր եկել ենք, մեզ տալիս են լրիվ ուրիշ տվյալներ, այսինքն որ այսօրվա դրությամբ ինչքաներ են թվերը, 400 քանի, հլը ուր այն թուղթը, մի հատ այն թուղթը տվեք, ես ասեմ, ի՞նչ ա էլի, արա ի՞նչ են սաղտը շուխուրանը, հլը տուլը։ Ընդհանուր թիվը այսօր ցենց ձեռագիր ձևով 230 դիակ կա, 427 մոտավոր, 400-ից 427 մասունք, 400-ից 427 մասունք, էդի այսօր ցենց մատիտով տալիս են, որ էսի այսօրվա վիճակն է, բայց սրանից մի քանի օր առաջ մեզ տալիս էին լրիվ ուրիշ թվեր, լրիվ ուրիշ թվեր էին տալի։ Հիմա երբ որ այդ թվերի պարզաբանում ես երկու օր առաջ շատ պատահական զգացի, տեսա, որ այստեղ մի հատ ինչ-որ թվերի մեջ սխալ կա, ու այդ սխալը այսօր ավելի այն վաղ կոդը հլը մի 107 մարմինի ոնց որ կորելու թեմա էր, արեց կորը ճապետո, բացի արմե քաչեի են արա, արի ես կոմել, քաչի ստե կայնի, արի դու սա, արի այստե, արի աղբեր, արի էլի դու կայնա, հետես գնա, հետնա արա սկորու հետա։ Սո հիմա ժողովուրդ ջան, հերացու վրա ենք, շուտ ալեք, արեք ցամեր, արեք վերջ, այսօր էլ սյո տորմուշ չկա էլ, այսքան վաղ միշտ ամեն հարցը բարձրաձայնել ենք, մինչև վերջ են գնացե, այսօր պետք է մինչև վերջ ենք վերցնելու ենք ամբողջ ցուցակները, պետքա
ծնողներով գնալու ենք հատ հարհատ մորգերը։ Հատ հարհատ իրենց պայմանական կոդերն ենք ստուգելու։ Հատ, հե՞։ Սաղ ինստանցիաներից թողան, ով ուզում է թողա։ Թողան էս հարցի պատասխանը իրականում տան, հերիք էլավ, բոլ էլավ։ Մարդկանց էս տիպի հասցնել ոչ մեկ չէր մտածում։ Արեցիք վերջը ձեր։ Ես էտի շուտ էի ասում, դուք մարմինները պահել էիք։ Դուք իրական թվերից խուսափելու համար էս մարմինները պահել էիք։ Հիմա կամանց, կամաս տալիս եք մորգին, ասում եք առեք, տարեք սենց։ Չէիք մտածում, որ սենց մի հատ բան կլինի, էլավ։ Ջորջ ջան, սպասում ենք սաղից դե։ Կայնել են արա այսօր երեխեքին, դանեն արա ընկել են քարոզ արշավ են անում, չգիտեմ ինչեր են անում, արա մեր երեխեքն են, կարևոր թե ձեր քարոզ արշավ արա։ Այդ ձեր քարոզ արշավը գնացեք ուրդե ուզում եք արեք սաղի տա վերաբերում, արա թե իշխանություն, թե չգիտեմ ընդիմություն։ Այսօր քարոզ արշավ եք անում երեխեքին, աղբե ջան, խառը տարբեր տեղերից պայլեն, նոյեմբերի 23-ից մարմինը մինչև հիմա արա դենկա չեն արա, արա։ Մայիսը պրծավ, նոյեմբերի 23-ի մարմին դենկա արաշ չի մինչև հիմա։ Ինչ են արա սախկաբ, որտեվ խի արաշ չի, որտեվ եթե մարմինը, ամբողջական մարմինը, հասկցեք, ամբողջական մարմինը, ու այդ մարմինը արաշ չի։ Իտի ինչ ա նշանակ, ուրեմն պահածայլ է մի տեղ, չեն էլ հիշում, որը որդուս են հանում արդեն։ Խառնել են, ժժնել են իրար, թիպ թամաս է, թուղթ ենք ուզում, պեջատած, մատիտով գրած թղթեր են մեզի տալի։ Հելե կարեք, շաղ ժողորդ, հելե կարեք հերացի վրան։ Ծնողներով այսենց ամբողջ փողոցը կարամ այսենց ցուստամ, դուք են նայեք, էսի հերացին, վերևից, ներքև, աղբե ջան, էս էլ հերացին, ընչեմ ներքև, էսեք որ բան, էսա մեր ծնողները, Սաղովյանց դենք, աղբե ջան, հելե կարեք, որ են Աբովյանն էլ փակվի, կամ էս սաղ քաղաքն էս մի հատ, ոնց էինք ասեմ, քաղաքացիական անհնազանդություն ենք անում, անհնազանդություն ենք անում, քանի որ մեր երեխեքին ենք ուզում։ Արա թե ողջ թե մեռած ենք ուզում, արա մեր մեռելն են մեզի չեք տալի, տանենք թաղենք, արա տարե պահել եք, խուրջկել եք, ձգիկ ձգիկ ձգիկ, որ գա հասնի ես ձեր ընտրություն, չգիտեմ ինչ, հա ձեր սև գործերն անեք, հետո նոր ասեք, դե արեք բեկալեք ձեր մեռը։ Նույն ձևի ասեմ ձեզի, ժողովուրդ ջան, երբ որ մենք մի քանի վաղ առաջ են պաշտպանության նախարարությունը պաշարել են, կառավարությունը մտել են, հիշում եք, դրա հաջորդ օրը 69 նույնականացում միանգամից եկավ, այսինքն ինչ արեցին, մի քանի են մեր ծնողներից, որոնք հատկապես են մեր խմբից հիմնական, որ մեր հետ են էլ է, երեխեքի դենկաները բռնեց, ու այդ մարդկանց աղբե ջան մեզ տվեցին, ասեցին, դե տարեք, ձեր ծուքը սկացեք, հիմա հենց մի քիչ, հենց մի քիչ խախանդվանք, չխախանդվանք ակտագավի, պրոստը քանի որ այդ երեխիքի ուղարկավորությունները արեցինք, վերջացրեցինք, հիմա արդեն ոնց որ զուզում ենք զբաղվենք այլ գործերով, աղբե ջան, հիմա նորից, հեսա, այսօր մեկինը կասեն վաղը, մյուսինը կասեն, երրորդ օրը այն մյուսինը կասեն, էլի մեզի սենց կձգեն, որ մենք մեր բուն խնդիրներից էլի սենց մի հատ ուղեղներս թե, ինչ ա եղե արմե, ի՞նչ ա եղե, լավ, չտենք, հիմա, սպասեք, լավ ժողովուրդ, արա լավ, մեզ ուտպիտում,